Ես այս շինարարությունն արել եմ, պարտքով եմ սկսել։ Հարազատ մարդուց վերցրել եմ, մի ամիս հետո կով եմ առել, կովի կաթը հանձնել, այդ պարտքը տվել, ստեղծել 30 հատ կով ունեի։ Այսօր մեկն էլ չենք կարող պահենք։ Այս մեր թաղը 67 երեխա էր մեր թաղը, որ հավաքվում ենք խաղամել ու ստեղ էին հավաքվում։ То պախկվելոց է, բռնելոց է, իմ երիտասարդ բախտեր կխաղամ ենք, զբաղվում էին, շնչ, կյանք կար, կյանք, երիտասարդություն կար, կյանք կար։ Հիմի գնաս ես, նայես, անցնես, իմ նման կարող է մի հատ ինվալիդ, հիվանդ, մի հիվանդ կամ երկու հատ հիվանդ, մի հիվանդ մարդ պատահի կամ շաշուգիշ պատահի։ Իսկ խմելու ջրի մասին ի՞նչ կասեք։ Դե չկա, չի էլ ելել, ազիզ ջան, էն ա կոմունիստների ժամանակ նասոսներ կար, կաչատ էին անում, այդ ջուրը կաչատ անում, Ալավերդի գնացող գծից, խմելով նորմալ ջուր էր։ Էս փլվեց, քանդվեց, ինչ էլ ա, ուր գնաց այդ ջուրը, չգիտեմ, այդ ջուրը էլի գնում իր ճանապարհը, այս գյուղն անջուր ա ու անջուր։ Հիմա այս ջուր քաշեցին, ոռոգման ջուրը, աղբյուր ունենք վերև, բանի, ընդհանուր գյուղի աղբյուր, հին պապենական աղբյուր կա, սարերից իջող ջուր էր, էդ էլ չգիտեմ ինչ միացումներ տվին, ինչ ելավ, ոնց ելավ, գրեցին խմելու ենթակա չի, խմելու վտանգավոր, ոչ թե վտանգավոր, այլ պիտանի չի։ Ասած դու բանը հեչ իրար չի համընկնում, գոհ եմ, ես իման հետ վերընկած եմ։ Իրանք արդար են, իրանք լրիվ ճիշտ են։ Ում հետ ինչ խոսած, շատ ճիշտ են իրանք։ Մեղավորը դու ես, որ բանկային հաշվարկ չգիտես։ Մեղավորը դու ես, որ բժշկական չես վերջացրել։ Մեղավորը դու ես, որ հողագործության այդ ինչ այդ ագրոնոմիա չես սովորել, այդ բուժումները բանը, դու ես մեղավոր, ապրանքը անասնաբուժական չես սովորել, դու ես մեղավոր։ Լրիվ իրանց արդարացումներն ունեն։ Այսինքն բնակչին են մեղադրում։ Դե ինչ անես, դու ես մեղավոր, դու եթե մի բան եղել ա, դու ես մեղավոր։ Ինչից ուզում ես սկսենք։ Հողերը կարկուտ են տարավ, անձրևը տարավ, սելավը տարավ, տարին տարավ, վնաս կրեցի, էլ վիճակի չեմ էլ, հատուցում ոչ մի բան չեղավ, հողի հարկը չեմ կարեմ տամ, եթե չեմ մշակում, մշակում եմ, վնասվում եմ, չեմ կարող մշակեմ։ Ես լավ եմ ապրեմ, հա՞։ Երևի, երևի։ Ոչ մի անգամ չեմ ստացել հատուցում։ Դե լա փորձ մի բան բողոք, մի բան, որ ասել եմ, դառել եմ կլյաուզնիկ մատերիալիստ։ Խմելու ջուր չունենք,